Ես շատ հմայիչ կին եմ։ Իմ ամուսինը 30 տարեկան է, բայց մեր սեքսուալ կյանքը շատ վատ է ընթանում։ Ամուսինս ինձ չի ցանկանում։ Մենք ամիսը մեկ անգամ ենք սեռական հարաբերություն ունենում։ Խնդրում եմ ասեք, ինչից դա կարող է լինել եւ արդյոք մարիխուանան ազդում է սեռականի վրա։ Նման խնդիր կարող է ծագել այն դեպքում, երբ ամուսնությունից որոշ ժամանակ անց ամուսնական կյանքում մայրամուտ է նկատվում մի քանի պատճառներով։ Սովորաբար պատճառներից մեկն այն է, որ ամուսինները ազատ չեն խոսում իրենց ինտիմ հարցերի մասին եւ կուտակվելով ժամանակի ընթացքում հատկապես կանանց մոտ առաջանում են նման կարգի խնդիրներ, ամուսիններն էլ, եթե որևէ խնդիր են ունենում, նախընտրում են իրենց մեջ պահել։ Իհարկե ցանկալի չէ այս տարբերակով առաջ շարժվելը, խորհուրդ կտայի ազատ մեկը մյուսի հետ քննարկեն իրենց հուզող խնդիրները։ Ինչ վերաբերում է թմրանյութի, մասնավորապես մարիխուանայի կիրառմանը, սովորաբար թմրանյութերը սկզբնական շրջանում օգտագործման ունեն խթանիչ ազդեցություն, սակայն ժամանակի ընթացքում առաջանում է կախյալություն եւ թմրանյութերի երկարատև կիրառումը հանգեցնում է եւ սեռական ցանկության, եւ պոտենցիայի, եւ սերմնաժայթքման խանգարումների։ Այնպես որ եթե կա նման պատկեր, իհարկե խորհուրդ կտայի աստիճանաբար հետ հրաժարվել այդ հաճելի թվացող զբաղմունքից, որովհետեւ հետագայում այն կարող է բերել մի շարք խնդիրների։